Ենթադրենք, չգիտեմ, ծովագյուղի համար կա ծովագյուղի դպրոց, ինձ համար կա Հայաստանի դպրոցներ։ Հիմա դուք բոլոր տեղեկեք, որ մենք իրականացնում ենք հանրապետությունում 300 դպրոց 500 մանկապարտեզ կառուցելու ծրագիրը։ Հիմա այդ նշանակումը իսկ մեր երկրում նոր դպրոցների պահանջը ավելի շատ է։ Սա նշանակում է այդ 300 դպրոցը ոնց էլ տեղավորեինք, եւս 300 տեղ պետք է լիներ, որ չի կարծում ես պայն դպրոց։ Այսինքն, այդ որ մենք ոչ թե ասում ենք, այ այս գյուղերի դպրոցներն են կարծում, այլ ասում ենք 300 դպրոց 500 մանկապարտեզ։ Այս վերջերս էլ ասում ենք, որ 300 դպրոցը բավոր կարծվի պրծնի։ Ինչ ալնելու։ Ալնելու է հետեւյալը, կարծվելու է հաջորդ 300 դպրոց։ Իհարկե կարծելու ենք։ Հա, հիմա չի կարծվում, գիտենք, որ լավ կլներ, որ հիմա կարծվի։ Բայց հիմա ուրիշտը 300 ուրիշ տեղ են կառուցում, հաջորդ փուլում առաջիկայում նաև հորումում։ Ոչ թե նորից չկա, չի եղել տեն ծրագիր 300 դպրոցի, որ նորից չկա։ Ձեր դպրոցը կկառուցենք իր ժամանակին։ Այսօր չենք կարող։ Հիմա ես կարող եմ, այսինքն ինքը դպրոցի կառուցումը, եթե այս պայծ սկսենք, հիմա այս պայծ սկսենք, ինքը կտևի 3-4-5 տարի։ Նախագծում, մրցույթ եւ այլն եւ այլն։ Հիմա ես ասում եմ, որ սկսում ենք։ Բոլոր դպրոցներն են այդպես կառուցվում։ Հիմա հույս ունենանք, որ մերը կկառուցվի։ Ոչ թե հույս ունեցեք, այլ համոզված եք, որ կկառուցվի։ Հույսի կարիք չկա։ Ամեն կարող Հաշինյանը ասում է, որ երեխաներ ունեցեք, ժառանգներ ունեցեք։ 100 մարդիկ ունեն 400 երեխա, գնում են փարոս օգնության։ Ինչի համար են ասում, որ քեզ փարոսը չի հասնում, ինչի համար էս եկի դիմել Շիրակի մարտի, Շիրակավան գյուղից է դիմում։ Որտեղ 4 երեխա ունենան, ինքնին չի շնակում, որ փարոս պետք ունենան։ Որ միրոպե սպասեն։ Առաջին հերթին մենք հիմա փարոս համակարգը փոխում ենք դնել, որ ոտը ձեռը, առողջություն տեղ ոտը ձեռը, ձեռքը տեղը մարդը, ինչի՞ պետք է փարոս տանը։ Պետք է մարդը աշխատի, իր ընտանիքը պահի։ Աշխատանքային տեղ չկա, իգիտեք։ Աշխատանքային տեղ կա։ Աշխատանքային տեղ կա։ Այդ մի վախտ էր, որ ասում են, գործ չկա, աշխատանք չկա, այս չկա։ Աշխատանքը կներեք, այդ ոնց է, հազարավոր կիլոմետրերով մարդիկ ճանապարհ են կտրում գալիս։ Հայաստանում աշխատանքի տեղ կա, Հայաստանում ապրողի համար աշխատանքի տեղ չկա, փարոս է պետք։ Դրա համար է մեզ տեղ չկա, կանչում եմ եք, դրա համար է տեղ չկա։ Մականչում բերում։ Մի րոպե, կա, ինչ են կանչում բերում։ Ես գիտեմ, թե ես գիտեմ, ես չեմ գործատուն։ Ահա։ Ես գիտեմ, որովհետև հիմնարկները խնդրում աղաչում են, աշխատող չկա։ Դենք մեկի աշխատող չենք, որտեղ գնացեք աշխատեք։ Ես Ռուսաստան ավելի շատ եմ առնում, քան իմ երկրում, բայց մարդը Ռուսաստան շատ է առնում, բայց ինչ ես առնում ստեղ։ Նոր եմ եկել, հա, երկրի։ Մնացեք աշխատի։ Բայց այս ձեր գյուղում որ մանկապարտեզ են կառուցել, դուք այդ մանկապարտեզ զգացված ենք։ Գյուղացու ավրուստ որն է, անաստաբանությունը։ Միրոպե, այս շենքը որ կառուցել են, այս շենքի վրա աշխատել եք դու։
չէ, բա ով աշխատի՞ չէ, մեր ճյուղացի։ Միրոպե, բա ով աշխատի՞, ով աշխատի՞։ Մեր ճյուղացի։ Բա դա աշխատատեղ, թե աշխատատեղ։ Միրոպե, էս որ դրել են։ Հա, լավ են արել։ Ով աշխատի՞։ Ես չգիտեմ, ստեղ չեմ եղել։ Բա աշխատատեղ, թե աշխատատեղ չի։ Բա լս արտիկից եկել ենք ստեղ 15 կիլոմետրերով ճամփեք, մանկապարտեզներ, դպրոցներ, շենքեր։ Բա ով աշխատում դրա։ Դա աշխատատեղ է, թե աշխատատեղ չի։ Աշխատատեղ է, բա ճյուղացի, ճյուղացի չի կարող ներվի Երևան։ Միրոպե, թեմա մի փոխի։ Չէ փոխի, ուրեմն աշխատանքից է փոխում։ Այդ շինարարությունների վրա։ Բա ի՞նչ են տեղացիք աշխատում։ Ես չեմ աշխատում Էժանության համար։ Միրոպե, միրոպե, եղբա, Էժանը ինչքան է Էժան, օրը 10000 Էժան, հա։ Չէ, օրը 10000-ի չի հասնում։ 6-7000-ի դա պետք է ես ու վարձեմ որ դե ապրեմ, ես յուղտարան չունեմ Երևան։ Հարկիկի 182000 բնակավայրում, ես քո բնակավայրի աշխատանքի մասին եմ։ Բնակավայրում էլ ինչի հասնում։ Միրոպե, սպասիր։ Եղբա, եթե մարդ չի ուզում աշխատի, ինքա 85 հատ պատ, ուզում ես ես 1000 պատճառ ասեմ, թե խիչի խի չկաշխատանք, խի պետք չի աշխատել։ Ես է կարող ասեմ։ Ես ծնվել եմ աշխատանքային ընտանիքում, կոլխոզի աշխատող, ոչ էլ մատ անջվում եմ։ Եթե ասում, եթե մարդ ուզում է չաշխատի, եթե ավելի ցեն ձևակերպի, եթե մարդ ուզում է աշխատի, աշխատանք կգտնի։ Հա, եթե ես ուզում եմ աշխատել, ես ասում եմ քեզ որպես մի մարդ, որ 16 տարեկանից աշխատել է։ Եթե մարդ ուզում աշխատի, աշխատանք կգտնի։ Այդտեղ գալիս է աշխատողի որակավորման խնդրի։ Հա։ Այսինքն ինչքան մարդը որակով է, այդքան աշխատում ես։ Շինարարության մեջ, գիտես, շինարարության մեջ որակի խնդիր կա, ժամանակի խնդիր կա, աշխատանքին կարգապահության խնդիր կա, խմել չխմելու խնդիր կա, շինհրապարակից բան գողանալ չգողանալու խնդիր կա, դե ժպտում ես։ Այդ ամեն չկա։ Չէ, սա գիտեմ, ասեղավ 36 տարի շինարարության մեջ աշխատում եմ։ Հիմա 36 տարի շինարարության վրա աշխատել ես, կարաս մի տարի է փորձես քո երկրում աշխատել շինարարության վրա, դենակ, հա, հա։ Thank you.